Տիկին Գրիգորյանը ասում է, ամբողջ Հայաստան դաշինքը ի դեպ լքեց դահլիճը, ինչ եւ սպասել էր, պարոն Մանուկյան, գոնե դուք մնայիք։ Ասում է, Ռոբերտ Քոչարյանը կարող էր չգալ Հայաստան, բայց եկավ։ Չէ, տիկին Գրիգորյան, Ռոբերտ Քոչարյանը չէր կարող չգալ Հայաստան։ Ավելին ասեմ, Ռոբերտ Քոչարյանը, երբ որ արդեն եկել էր Հայաստան, արդեն մտել էր քաղաքական պրոցեսների մեջ, իրավական պրոցեսների մեջ, խնդրում էր, որ իրան թողեն, որ ինքը գնար։ Ասում էր, պրաշու, ձեր աշխատանքային լեզվով ասած, պրաշու обеспечить мой плавный выход из этой ситуации։ Այնտեղ պատասխանը չկա այդ հայտնի ձայնագրության մեջ, բայց ինչ որ մի բան, տենց ինչ որ մի վերին ձայն ինձ հուշում է, որտեղ պատասխանը եղել է нет։ Ու դուք այդ նետի բերումով ա, որ հիմա ստեղ եք, մեկու մեջ գալիս եք դահլիճ, խոսում, դուրս եք գալի արագ, որ հանկարծ պատասխան չլսեք։ Դուք այդ նետի պատճառով ա, որ ստեղ մի եկեք ստեղ ներկայացեք իբր թե դուք բան տենց վեհանձնաբար, չգիտեմ ինչ բաների պես, էլի են հալածված ընդդիմադիր առաջնորդներ են ելնում, նրանց պես վեհանձնաբար եկել եք, ինքնակամ որոշում եք կայացրել։ Չէ, դուք ինքնակամ որոշում չեք կայացրել, որովհետև դուք այդ ինքնակամ որոշումը կայացնելու հնարավորությունը չունեք։ Դուք այդ հնարավորությունը ծախել եք վաղուց։ Շատ վաղուց եք ծախել, հարգելի գործընկերներ։ Պարոն Մանուկյանն է գնաց, ասում է, վենդետան, վրեժը լավ բան չի, ինչի, ոնց, ինչի համար։ Ճիշտ է ասում պարոն Մանուկյանը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այս 30 տարի, այսինքն այս 20 տարի է, փորձում է հասկանալ, թե ինքը ինչ էր արել, որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի Հանրապետության ժողովրդից տենց վրեժ էր լուծում ու չի կարողանում հասկանալ։ Այո, ճիշտ եք, վրեժը վատ բան է։ Մենք տեսել ենք, թե այդ ինչ վրեժ եք դուք լուծել Հայաստանի Հանրապետության ժողովրդից ու քաղաքացուց։ Տեսել ենք, Երևանի կենտրոնում մարդկանց եք սպանել։ Անզեն, ծեծել եք, ջարդել եք, հարստահարել եք, որին կարողացել եք հարստահարել, հարստահարել եք ու ստիպել եք, որ երկրից գնա։ Որին չեք կարողացել, այնա Մեսրոպ Մանուկյանը թող պատմի իր ղեկավարը ջնջիլների ինչ կոլեկցիա ուներ իր սարայներում ու ոնց էր մարդկանց ման տալի ջնջիլներով։ Վրեժի մասին են խոսում, ասում վրեժ, իրավունք, իրավունքի բան տենց։ Չէ, չգիտեմ ինչ ասա, այս ամեն ինչը ուղղակի։ Կամ բան են ասում, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ տեղի ունեցող քաղաքական պատվերը։ Ժողովուրդ ջան, եկել եք, հասնում եք այս ամբիոնին։ Խնդրում եմ պարզ հայերենով ինձ բացատրեք, կամ պարոն Վարդևանյանն է, ստեղ չի մեր կոլեգան։ Միշտ ասում է անմեղության կանխավարկած, անմեղության կանխավարկած։ Եկեք անմեղության կանխավարկածով հիմա դիտարկենք այսօրվա հակակոռուպցիոնի հայտարարությունը։ Ուրեմն ինչ է ասում։ Ասում է, որ պետությունը կամ Երևան քաղաքը, չգիտեմ ով, 44 միլիոն դրամով վաճառել է 8.3 հեկտար տարածք Երևանի Աճառյան փողոցի հարակից տարածքում։ 8.3 հեկտարը վաճառվել է 44 միլիոն դրամով։ Եթե գնանք անմեղության կանխավարկածով ու չմտածենք, որ ստեղ կոռուպցիոն սխեմա կա, ապա ամենահավանական տարբերակն է, որ սա ինչ որ բան է եղել, Black Friday է եղել պետական մակարդակով, սև ուրբաթ կոչվածն է եղել։ Պետությունը որոշել է, որ իր հողերի համար սև ուրբաթ է հայտարարում, ասում է, եկեք էժանով ծարավաղբյուրում 8.2 հեկտար առեք։ Մարդիկ գալիս են 44 միլիոնով առնում են։ Հետո էլի եթե շարունակենք այս ամեն ինչը անմեղության կանխավարկածով, ինչ է ստացվում։ Այս Fast Card ընկերության տերը, որ Black Friday-ի շրջանակներում 44 միլիոնով 8.3 հեկտարն առնում է, ասում է, արա դե, բայց լավն է էլի մեր երկիրը, լավն է, ասենք, տեսեք ինչ էժան հողեր են ծախում, շատ բան է, բայց խղճից չի նստում։ Մեր նախագահի տղեն մի կտոր հող չունի, մի սենց Playcity-ի պես ընկերություն չունի։ Արի ես զուտի մաքուր խղճից ելնելով տանեմ այս ընկերությանս 50%-ը նվիրում եմ Սեդրակ Քոչարյանին։ Սա անմեղության կանխավարկածն է, որը մեզնից պահանջում են հարգել, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ։ Հարգեք, եթե ուզում եք, ինչ ասեմ։ Ձեր իրավունքն է։ Բայց ինչևէ, այստեղ բանակում բարքերի մասին է խոսում։ Հարգելի գործընկերներ, այո, բանակում կա եւ միշտ էլ եղել է պրոբլեմ։ Միշտ։ Միշտ։ Ու այդ պրոբլեմը շատ տենց արտացոլված է նաև Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին։ Հիմա այս վիճակագրությունից ընդամենը մենակ կարամ ասեմ, որ 2025 թվականին եղել է պատմական մինիմումը մեր բանակում զոհերի ու ինքնասպանությունների ու ինքնասպանությունների։ 2025 թվականը եղել է մինիմում։ Բայց օրինակ 2000-ականներին տարիներ կա, որ չգիտեմ 20-ով, 30-ով, 50-ով դեպք է տեղի ունեցել սպանության ու ինքնասպանության։ Բայց այս ամեն ինչը որտեղից է գալի։ Որտեղից է գալի։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավոր ունեք, ձեր նաև առաջնորդի տղան է։ Գնացել է դատարան, հպարտանում է ոստիկանին, ասում է՝ ես ձեզ ասել եմ մուսր ոստիկանական մեքենա, ձեր այդ PR թիմերն է բան են անում։ Բան երգերի տակ են գողական կամ կիսաքրեական եսիմինչ երգերի տակ TikTok-ներով դնում են որպես ուժեղ բան տղա, ով կանգնեց ու ոստիկանին ասեց։ Կամ գալիս է ստեղ բան է անում։ Ասում է, ձեր պատգամավորներից մեկը ասեց, որ հաղորդում է տալու ձեր դեմ։ Նույն ինքը այսինքն նկատի ուներ գործ տալ է։ Ժողովուրդ ջան, բա կներեք, եթե ազգային ժողովում եք այդ բառապաշարը բերում ու այդ մենթալիտետը բերում, եթե ազգային ժողովի պատգամավորի կողմից հաղորդում տալն եք գործ տալ ներկայացնում, բա ինչ եք, դուք ինչ իրավունք ունեք առհասարակ բանակում միջադեպերի մասին խոսալ։ Դուք այդ միջադեպերի մասով շատ-շատ պետքա գնաք բան անեք, այնտեղ դիմեք այս կամ այն հեղինակությանը, որ այդ միջադեպերը լուծի։ Դուք այդ ամեն ինչի խրախուսողն ու շարունակողն եք, որտեղ ձեր մենթալիտետը ու ձեր արժեհամակարգը դրանից այն կողմ չի գնում, անկախ նրանից, թե ինչ շոր են հագցրել, բերել ինչ աթոռի վրա են նստացրել։ Չեք հասկանում, ոչ ձեր կարգավիճակն եք հասկանում, ոչ ձեր ներկայացրած տեղն եք հասկանում։ Ասվում է, ժողովրդի մի ստվար զանգված, պարոն Խաչատրյանը ասեց, ժողովրդի մի ստվար զանգված համաձայն չէ ժողովրդավարության ձեր պատկերացումների հետ։ Ասեց պարոն Արթուր Խաչատրյանը, նկատի ունենալով իրենց եւ ենթադրում եմ նաեւ Ուժեղ Հայաստանի ընտրողներին, լիարժեքորեն համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ, եթե ժողովրդի այդ ստվար զանգվածը համաձայն լիներ մեր պատկերացումների հետ, ընտրակաշառք չէր վերցնի։ Իսկ դա պարզ տրամաբանություն ու սիլոգիզմ, ասենք, Հայաստան դաշինքը գալիս տեղ բան է խոսում, ընտրությունների լեգիտիմությունից եւ մնացածից է խոսում, բայց ձեր ցավը տամ, դուք ձեր գաղտնալսումներից խոսեք։ Այն որ երկու պատգամավորի թեկնածու, հասկանում եք, տենց շտաբի աշխատող չէ, երկու պատգամավորի թեկնածու իրար հետ խոսում են, ասում է, դե կտանես 40,000 ջեբը կդնես, այդ դրանք երեք ընտրող են, ինչ են սենց այս ոճի խոսակցությունները։ Այն հայտնի ձայնագրությունն են, որ երկու երիտասարդ պարմանուհի զրուցում են միմյանց հետ եւ ասում են միասին կա այն երգը, որ շարունակում են, երգում են ինչ որ, չգիտեմ ինչ փողոցային բառապաշարով, այդ ամեն ինչը, դուք դրանից խոսեք։ Լեգիտիմություն։ Լեգիտիմության տեսանկյունից դուք ստեղ ինչ գործ ունեք։ Դուք առհասարակ քաղաքական դաշտում ինչ գործ ունեք։ Բայց երևի դուք էլ եք հասկանում, որ գործ չունեք ու դրա համար էլ դահլիճը պարբերաբար դատարկ եք թողնում։ Այսքանը, շնորհակալություն։